Տղեկ, բայլուս ես, ախպեր։ Այսինքն բայլուսը չի, չգիտեմ ինչ է, նոր ժողովը պրծել է, մեռնեմ արևից։ Եկել եմ ախպեր։ Ու այսինքն ժողովից հետո էլի խոսացել ենք վայելների հետ ախպեր։ Ու մի հատ թեթև բան ասեմ, որ հասնա դե ջոգեք։ Մեծ հավանական է, որ իրենք էդան այդ քայլերի մեր համար, լսեք ախպերս, ու հնարավորություն կա։ Ախպեր, պրոստը նայեք, միտքը էսի շատ լուրջ պիտի սաղդ նայեք ախպեր։ Էս խոսակցությունը մի զախոդել առնելու, որովհետև որ վայենք մտան հելան, 100% պիտի ապե սաղովի թազուց էլի հավաքվենք, բայց ես ուզում եմ էլ մեր գարաժից սկսենք։ Ախպեր, նայ, իրենք էդում են այդ քայլը, իրենք վզով են անելու, քանի որ ախպերս, նայ, Կիրակոսյանը, Վահեները, մի քանի հատ շոֆեր, լսեք ախպեր, սաղ էդում են հանուն մեզ, պատ ու դաղ ախպեր։ Ինչ հիմար, որ մեր համար լավ լինի, մենք չնեղվենք։ Որ մի տեղ էլ իրանք էլ են մտածում, պահանջելուց կարողանան պահանջեն, հասկանալի, էդ էլ է հասկանալի։ Բայց նայեք, ախպեր, էդի պիտի վզով անելով լինի։ Եթե կարող ենք վզով անենք, ընկեր, մեզնից յուրաքանչյուր կլինեմ, ես կլինեմ, դու կլինի, ով ուզում ա լինի, ախպեր։ Եթե ընկեր, եղավ էս հարցին անուշադիր ու դրանով ապե իրա մեղավորությունով ինչ որ մի բան կայնա, ընկեր, ասենք ախպեր, ասենք դիրեկտորը վային ասեց, ասենք ու գիտեք ուր դիա պադուդար էթում, ընես տեղը էթում պադուդար, որ ախպերս, ասենք այդ մարդիկ օրենքի մարդիկ են ընկեր։ Ուրեմն սա ապե նշանակում է, որ մարդուն պաստավկա ենք անում, ասենք էդի, ասենք ու տես դաշը որ նայում ենք, մինչև հասնում է ես իմ ինչ, որ մարդիկ արդեն, ասենք, չեստի հարց կարա սարքեն։ Օրինակ, վայ իմ ախպերներն սաղը գիտեք, ընկեր, կարող է ինձ չասեն, ապե, տեսար ոնց սարքի գլխներիս, բայց ես հորս ազիզ արև, ընկեր, ես էդի մեզ չեմ տա։ Ես գիտեմ, որ իրանք մեզ չեն տա, կարող է ինձ չասեն, կա Պողոսին չասեն, ասենք Պերամո այդ մարդուն, բայց համար առաջի վզով անողն էլ ես եմ, ապե։ Թեկուզ ես չեթամ էլ քաղաքապետարան, ով ուզում է այդ մարդիկ սաղ էդում են մեր համար, մեր խնդրանքով, ընկեր, հասկանում եք, ախպերս։ Ես էլ եմ ասում, ասենք ոնց է վախտին եք, ես չեմ ասում, ես ժամը չենք եք կարա ապես գծերն ես դասավորենք, որ ժամացույցի պես լինի, բայց առաջ ոնց է եղել, ախպեր, այդ տիպի պիտի պահվի։ Տղեկ, էսի մտածեք, ընկեր, նատուրի չեստի հարց, ասենք, մենակ բան չի, գործից անել, մանել, էդի ասենք, ընկեր, Աստված սա, ես ձեզի ասում եմ, որ դսով խոսակցություն կլինի, ընկեր։ Էս հարցին սերիոզն ենք նայելու։ Բացի այդ, ապե, ես չեմ ասում, ընկեր, որ հիմա ասենք հնարավորություն բրիգադիրը չունենա, ընկեր, ասենք դրա համար մեկը մեկից չէ, ախպերս։ Այն դեպքում ասպրոսը, որ բրիգադիրը հնարավորություն ուներ անելու, չարեց, ախպեր, հասկանում եք, այդ բանով։ Եթե կլինի վայենց պատճառով, այդ մեկ բանն էլ ասեմ, ընկեր, վայենց կասենք, ապե, մենք վիզ ենք դրել, որ ախպերս, ասենք դզենք, ախպեր, սա ճիշտ երևա, ապե, որ մենք մեր ասածը անում ենք, դուք եք փչա, հաստատ հորս արև ես կասեմ, ընկեր։ Այդ կապ չունի, որ ինձ ախպերներ են, ապե։ Ասենք մենք սաղից համար ենք անում այսօր, բայց լիշնի իրանք են ժոգի կապը մեր համար մտնում պատուդ, իրենց 100 տարի պետք չի պրինցիպի ախպեր։ Իրանք տարբեր ձևերով էս թեմաները կգցեն տեղ, էլի պետությունը, ապե, էսի մենակ վայենցով չի։ Ուզում եմ ասեմ, մեռնեմ ձեզի։ Մենք մի երկու-երեք օր ժամանակ ունենք, ես մեր գարաժից եմ ուզում համոզվեմ, ես գիտեմ, որ ապե տերտերություն չեն ասում իրանք։ Մենք այդտենց աշխատել ենք, ախպեր։ Պրոստը սերիոզնի ինտերես ենք ունեցել։ Այսօր 50,000 կորցնում ենք, ապե, 2 ժամով որ հաշվենք։ Ճիշտ է նայենք, էլի, 40-ից 50,000 թռնում է։ Ընկեր, այդ 50-ն է, որ պլյուս լինի մեր բաներին, ախպեր։ Մի 30 էլ ունեցենք առնելու, ախպեր, ապե, 8000, անգեր, հաստատ, ապե, էդի, ասենք, միջին բանա, որ կարելի է կաչա տանել, ախպեր, քաղաքապետին։ Ախպերներ, նայեք ինչ եմ ասում։ Շատ ուժ, շատ ուժ, եթե մի բրիգադիր էլ, ապե, ամոթ չի, նայեք ինչ եմ ասում, ամոթ բան չի, եթե մի բրիգադիր էլ վստահ չի իրա վրա, հորս արև ես իրա հետ հանդերձ, ընկեր, մի 5 օր խնդրեմ, ապե, գործի չեմ ելնի կամ օտպուսկ կվերցեմ, Ընկեր, ով որ կուզենա, կարա ներկա լինի, դե ախպեր, մի մարդ կա, կարող էլի ցանկություն ունի, հորս արև այդ շոֆերներին հավաքենք, բացատրենք, ախպեր ջան։ Եթե կարող է այդ բրիգադիրի ուժերից վեր լինի բացատրելը։ Բացատրենք, ախպեր, գցենք, այսինքն բացատրենք այն բանով, որ ապե հասկանալի լինի իրանց։ Եթե մեկը կա, որ չի ուզի, որովհետև էսի ապե 80-90% վարորդներ ուզում են, սաղս էլ եկել ենք ապե, այսօր էս տուպիկ ենք, որ ես էլ եմ մինչև վերջ քշում, ախպեր, որ կյանքում այսքան չեմ էլ աշխատել, թամամ։ Ընկեր, եկել ենք, ասենք, փողի համար, արդեն դառել է այտենց, ընկեր։ Եթե 80%-ը ախպերս համաձայն են, այն 20-ը ախպերս, ինքս ինքը պիտի հարմարվենք, կամ էլ իրանք ջոգեն ինչ են անում։ Ես ուզում եմ ասեմ, կելեք ապե սիրոզնի նայենք, ընկեր։ Եթե չէ, ընկեր, ես հաստատ չեմ ուզում այս հարցի մեջ մտնեմ, ոչ թե կթողամ, ասենք, ինձ հարազատ մարդիկ կամ իմ ախպերները մտնեն, ընկեր։ Ուրեմն ես իմ գլխի ճարը ուրիշ ձևի կտելեմ։ Բայց եթե համատարած ենք նայում, արեք ճիշտ նայենք, անենք էսի։ Ես տենում եմ, որ էսի կանանք հասնենք սրան, ախպերս։ Համաձայնվելու է, իմ հասկանալու, բայց որ համաձայնվավ քաղաքապետը, ապա այդքան մարդու դեմը սիրոզնի условիաներ ա դնելու։ Ինքն էլ բան չէ, մեր պես գիտես ինչքան մարդիկ են նստած ընդ հաշվարկների մեջ։ Նայեք, ապեսի պրոստը ժամին են գցում, վաղը սաղը ախպեր։ Ասենք, առավոտ տենակ, ախպեր, վաղը մյուս։